Ու նորից բարև իմ դիտողներ, ինչպես տեսնում եք արդեն բակում ձմեռը, հիմա անցնենք մեր նոր զադանյային, էլի, առաջադրանք տենակ ինչ են տալի, ըստ մենակ մենք էինք տալի, տենակ իրենք ինչ են ասում. О, Чарльз, удалось отыскать незнакомку? Говорят, она мутит воду в окрестностях города под названием Лексингтон. Значит, там и начнем поиски. Встретимся там. На курте, а вот эти. Աշխարհի ձերն է։ Ձիով է թանք։ Ձիով է թանք։ Վայ, բագը, բագը եղե, բագը եղե, ա, դրվել ենք։ Ստարոգի, մու, լխջ։ Լավն էր պարկուրս։ Ոյ, ինչ լավ տեքստուրներ է, տեքստուր եմ ասէ։ Ստեղ մի հատ բան ցույց տամ, նայեք։ Արա, ստե չէ, արա, ուր ես այդում։ Ստե ծների մեջ նորմալ, հա, այսի այդ տեղը չի ոնց էր։ Այդ տեղը չէր։ Ընթանքը, ինչ երկար արա։ Դեռ մեկ իշ մեծ քաղաքա Նյու Յորքը, Բոստոնը հենց։ Սի Բոստոնն է Նյու Յորքի հատված էլ։ Ափերն է Բոստոնը, էլի Նյու Յորքի ափերն է։ Դե Բոստոնն է սենց մեծ բան, Նյու Յորքը, ահե։ Մաշկերը ձնից ցաված, թող լայք դնի։ Ահա, իմը ցաված, ես լայք կդնեմ։ Բու։ Ոնց երկար է կանքարը։ Լավ է։ Ես ինչ լավ է։ Մը ճամպեքը արդեն բաց է, հա, ընդեղ որ է թենք։ Սյո։ Էլ սե ստրաժնիկներ չկան։ Հա, ֆրոնտիր ենք էտում։ Ֆրոնտիր։ Ֆրոնտիր։ Ստեղ գալեր բան կան, է։ Բայց դե գիտեք, ես կարամ միրանց դիմակայ եմ էլ, ես հզոր եմ, ես հզոր եմ։
ինչ կենթանի ասես կա գիտեք, չէ՞։ Ամեն ինչ։ Չելում ստեղ, հելում ա, ոչ չելում։ Հելու չէ հելներ։ Կհանեի։ Նայեք ես աղվես խոսքի։ Ինչ ասես կա, ինչ ասես։ Արա։ Մու։ Ապրում էլ են ստեղ լիքը պաստորեն, ապրողներ կան։ Նո։ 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 Լյուջի դոբրի։ Որոյ։ Ոնց կուզի ստեղ ապրի, լզերն ադուրի։ Դիշքան մարդ կա։ Որտենում ես վկրուգոմ մարդ հասաղ։ Ուզում ես այդասը տեղ ապրես, ու խոսք ինքը խուլ տեղ էլի, անտառի մեջ խոսք ես կան մարդը ապրում, բայց չի դեզում։ Նա։ Նա։ Հելացի եմ տեսա, կարաշի որով ուզում է եթե։ Location։ Ոպա, այստեղ էլ իրան հանդիպելու ենք, Չարլզ Լին։ Սեղ ինք արդեն մեր համար պատրաստել էր։ Այդ ես ձիով եկը, որ շուտ հասնենք էլ է։ Չմ մի ժամ պիտի վազենք, բան, պարկուր, մարկուր, ում հավեսկը։ Վնաշլի է։ Այսի պաստորին աղջկնը սիրա հարվեշ մեկ, որ նայեն իրար վրա։ Պրկրասն։ Չեմ ռանշը մս ատիմ պակոչիմ, թեմ ռանշը սագրեիմսյա։ Боюсь, у меня скверные новости. Да. Брэддок настаивает на моем возвращении. Я пытался возражать, но все зря. Без сомнения, он зол из-за Питкерна. К тому же мы выставили его на смех. Слушайтесь его, а я устрою так, чтобы вас освободили. Мне жаль, что так вышло. Не страшно. Տասեր կուտվի խաղա, հա։ Իսումա տասեր կուսի համար լավա, որ գոնե իմ կոմբի վրա լումա, գրավիկ են էլ։ Պոստնա։ Ագոնդ տոլկը շտո պտուշիլ, նա սնիգու սվեժի սլիդի, անա զդես։ Галера Галун. Черт! Следы свежие. Это ее. Она взбирается выше. Из сугробов в чащу. Опять вон за ней курит на дисклас. Идем. Ура, следи, следи, кага, эса, эса, покасану бы так. Ներմեր դժվար ապա ասում տեղում է, Չարլզ Լի արագարը, այսա հետքերը վետանք իրա, բա այստի արդեն ազոտես մանց կկարա վազից տե չէ։ Չարլզիկ, արագարը մի քիչ արա, թե տաղամար չլնես արա, արա, այսա գտանք։ Վախենալու է պախնի, նայք, թակարտը դնում կրոլիկի։ Շտիտ է։ Որո գոյլիրը, ոյ գորո։ Պրակլյատի։ Ստոյ, վերնիս։ Обращайтесь к Брэддоку, пока он ничего не заподозрит. Дальше я сам. Но, сэр... Нет, ступайте! Не беги! Я просто хочу спросить... А, ничего не спросить. Я вовсе не враг! Выслушай меня! О, боже! Да послушай же!
Довольны этим! Let's go, Leori. I see, because I hope I'm not. Oh, awesome. See, I hope pink swarm. Աղջիկ մի փախի, արա, աղջի, էյ, մի փախի, գալիս եմ են, ու ես հետում, ես ստե դուր ես հետում, ստո բեյբի, դիտե կայն ես դուր ես վազում, հելում վազում արա, կայն ես, կայն ես, դը շտո սլիկա տրոնուտի? Ե, հետամ, Ե, պրիշոլ ս միրամ. Зачем ты говоришь так медленно? Прости. Чего ты хочешь? Ну, как тебя зовут? Я Гадзидзио. Очень приятно. Гадзидзио. Просто Дзио. Дзио? Дзио. Дзио. Мижам узмачок. Скажи, зачем ты здесь? Кто тебе его дал? Старый друг. Я видела такие знаки лишь однажды. Где? А вот об этом мне запрещено говорить. Я спас твоих людей. Это ничего не значит? Поверь, я не враг. Здесь есть один холм. Жди меня там, если ты говоришь правду. Спасибо. У? А, стоим барри банна, если это лёнг сарин цхим валанэк. В том городе солдаты, они хотят прогнать мой народ отсюда. Их вождя зовут Бульдог. Бульдог? Эдвард Брэдок. Ты знаешь его? Брэдок, Бульдог асом. Каждый день мои люди гибнут от рук таких, как он. Мы положим этому конец. Вместе. Что ты предлагаешь? Убить Эдварда Брэдека. Спанник Брэдекин. Нечестно. Но его нужно найти. Идем опять как гаднэнк, вор спанник Брэдекин. Эти глхаворны, лен? А пусть зимворнери. Я не верю тебе. Ինքը մեզ չի ավատում, ապսոս. Ապսոս չես ավատում, ապսոս. Жди здесь. Женщина-магавка вызовет подозрение и перестрелку. Я не первый раз среди твоего народа. Я справлюсь. Надеюсь. Чертовы чайки вопят и гадят. Мы точно туда? А, Бульдог снаряжает новую экспедицию. Он это так называет? Экспедиция? Да, очень хитро. Бульдог. Под красивым именем Брэдок, можно скрыть Бульдог. Любое дерьмо. Французы готовятся атаковать нас.
Интересно, что Брэддок собирается делать? Он уже в передовом лагере. Думаю, безделье тут скоро кончится. Недели не пройдет, и мы выступим на юг. А ты куда собрался? Я? Нет, другой петушок. Я? Думал уйти. Да? А теперь? Теперь? Думаю выбить тебе зубы. И ты боялся, что я вызову подозрение? Как он прорывает, давай я там. Остановит кровь. О, седем на кату. Не стоило. Ну, спасибо. Нам нужно идти. Жди меня в лагере Брэддока. Դե ժողովուր ջան, եկեք այս քանով ավարտենք արդեն, ոնց որ ծանք հա երկուած զադանի արինք, մերսի շատ որ նայեցիք, մի մոռացեք լայքերի մասին, ամեն վիդեոյի տակ լավ կլինի գոնե հավաքենք 4-ից 5 լայք, դե 3-ն է հա, բայց ավելավա 4 էլի գոնե 5, միջավ 5 հավաքեք, խնդրում եմ գոնե, դե մյուս մասում արդեն հանդիպենք իրար, ստեզություն.